Բարև ձեզ, մենք կրկին թվում ենք, կրկին զբաղվում ենք մեդիագրագիտությամբ եւ այսօր կփորձենք խոսել ավելի լայն անվտանգային մի թեմայի շուրջ, որը կարծում եմ շատերին հետաքրքրում է, դա ընդհանուր առմամբ վիրուսներն են եւ դրանց դեմ պայքարի միջոցները, որոնք կոչվում են անտիվիրուսներ կամ հակավիրուսային ծրագրեր, արդյոք դրանք պետք են թե ոչ։ Վիրուսները դա վնասակար ծրագրեր են, որոնք մտնում են մեր համակարգիչը եւ փորձում են անել այն, ինչ մենք չենք ուզում կամ չենք նկատում։ Իմաստը վիրուսին անում է, որ ինքը առանց մեր թույլտվության իրականացնում է ինչ-որ գործողություն մեր սարքի վրա։ Վիրուսները կարող են լինել շատ վնասակար եւ ուղղակի կործանարար, նույնիսկ կան վիրուսներ, որոնք ոչնչացնում են գործարաններ, բայց դա մի քիչ առանձին խոսակցություն է։ Իսկ մեր անհատների դեպքում դա կարող է լինել վիրուս, որը գողանա մեզանից գաղտնաբառեր, կամ փչացնի մեր օպերացիոն համակարգը, կամ ուղղակի օգտագործի մեր համակարգիչը ուրիշների վրա հարձակման համար եւ հազար ու մի այլ բան, ինչքան որ հակերների ֆանտազիան թույլ է տալիս իրենց հորինել ինչ-որ վնասակար գործողություններ, այդքան իրենք ստեղծում են վիրուսներ։ Վիրուսների քանակը ուղղակի աննկարագրելի մեծ է, խոսքը գրում է միլիոնավոր վիրուսների մասին, որոնք կուտակվել են վերջին տասնամյակների ընթացքում։ Առաջին վիրուսների դեմ պայքարի ծրագրերը ստեղծվել են դեռ մոտ 40 տարի առաջ, առաջին հակավիրուսային ծրագրերը, անտիվիրուսները, եւ բնականաբար իրենք կարևոր են, որովհետեւ վիրուսը կարող է ընկնել մեզ մոտ շատ տարբեր ձևերով։ Մենք կարող ենք հանկարծակի քաշել դրան ինչ-որ կայք մտնելուց։ Դա կարող է մեզ փոխանցվել մեր ծանոթից ֆլեշ քարտով, որը արդեն վարակված է։ Կարող է էլեկտրոնային փոստով ստանանք, կարող է ստանանք օրինակ Facebook-ի Messenger-ով եւ այլն։ Միջոցները ստանալու շատ է։ Այդ իսկ պատճառով հարց է ծագում օգտագործել անտիվիրուս, իհարկե այո։ Բայց այստեղ կա մի քանի բայց։ Առաջին կարևոր մի բանը հետևյալն է։ Մարդ պետք է չզգա իրեն 100%-ով պաշտպանված, երբ որ տեղադրում է անտիվիրուս։ Որովհետև դուք պետք է հիշեք մի կարևոր բան։ Չկա այնպիսի հակավիրուսային ծրագիր, որը կարողանում է բռնել, գտնել եւ ոչնչացնել բոլոր վիրուսները։ Բոլոր անտիվիրուսներն էլ կարողանում են 90-ից 95-96%-ը չեզոքացնել, գտնել վտանգների, բայց երբեք չի եղել, ես ինքս էլ ստուգել եմ վիրուսը տասնյակ անտիվիրուսներով, միշտ կեսից շատը ասում են, որ նորմալ ֆայլ է, ընդ որում մեկ այս մեկն է ասում, մեկ այն մեկն է ասում, այդ իսկ պատճառով հիշենք, որ չպետք է մեզ մոտ կեղծ պաշտպանվածության զգացողություն առաջանա, եթե մենք տեղադրել ենք անտիվիրուս։ Եթե դուք ինչ-որ բան շատ խիստ կասկածում եք, հավատացեք ձեր կասկածներին եւ միշտ մի վստահեք միայն անտիվիրուս։ Մյուս կարևոր բանն այն է, որ չպետք է օգտագործել անտիվիրուսներ, որոնք ճակերտներով ասած կոտրած են, որոնք տարածվում են շատ հաճախ, այսինքն վճարովի անտիվիրուսները տարածվում են, բայց անվճար տարբերակով, որովհետև ինչ-որ մեկը կարողացել է դա կոտրել կամ բանալին գտնել եւ այլն, հա։ Ինչպես ընտրել, ոնց որոշել, թե ինչ անտիվիրուս դնել, վճարովի կամ անվճար։ Շատերին թվում է, որ եթե անվճար է, ապա լավը չէ։ Դրա համար ավելի լավ է գտնել վճարովին, բայց անվճար կոտրած տարբերակով, բայց դա այդպես չէ։ Ընտրեք կամայական հայտնի անտիվիրուսներից մեկը, օրինակ նույն անվճարների մեջ կա Avast-ը, որը կամայական մարդ կարող է ներբեռնել, եթե տան համար ես օգտագործում, այլ ոչ օֆիսի, կազմակերպության, դու կարող ես լրիվ լեգալ ձևով օգտագործել դա անվճար եւ ոչ ոք քեզ ոչինչ չի ասի եւ դու չես օգտվի ինչ-որ գողացած անտիվիրուսից կոտրած, որը կարող է լավ չաշխատել եւ հենց ինքը կարող է պարունակել վիրուս։ Երկրորդ կարևոր պայմանը անտիվիրուս եթե տեղադրել եք, ինքը պետք է միշտ թարմացվի։ Ես ծանոթներ ունեմ, որ անտիվիրուսը տեղադրում են, հետո անջատում են, որտեղ ասում են ծանրացնում է համակարգիչս, լավ չի աշխատում եւ այլն։
Անտիվիրուսը եթե տեղադրել եք, պետք է միշտ միացրած լինի եւ միշտ թարմացվի, անընդհատ update լինի, որովհետեւ հակավիրուսային լաբորատորիաները անընդհատ գտնում են նոր վիրուսներ, նոր վտանգներ եւ անընդհատ ուղարկում են ձեզ հենց վերջին թարմացումները։ Հակառակ դեպքում դուք կարող եք վտանգի տակ լինել։ Իմ հետ օրինակ եղել է, երբ որ անտիվիրուսը թարմացել է 1 ժամ ավելի ուշ, քան վիրուսը ընկել է ինձ մոտ եւ համակարգիչը վարակվել է այդ պատճառով։ Այնպես որ անտիվիրուսների դեպքում հիշում ենք, որ ընտրում ենք այնպիսինը, որը կոտրած չէ, կարող եք հանգիստ օգտագործել անվճարներից մեկն ու մեկը, պարտադիր պահում եք միացրած, չեք մտածում, որ եթե ինքը դանդաղացնում է համակարգիչ, ուրեմն անջատեմ, եւ պարտադիր միացնում եք, որպեսզի ինքը ավտոմատ կերպով անընդհատ թարմացվի։ Սա ինչ վերաբերում է ընդհանուր առմամբ անտիվիրուսներին, որը մեզ պաշտպանում է հակերների կողմից ստեղծված վիրուսների դեմ։ Մյուս անգամ կխոսենք, թե ընդհանրապես այդ հակերները ովքեր են եւ ինչու են իրենք ստեղծում այդ վիրուսները մեր համար։ Այսօր այսքանը, ցտեսություն։